Մեր փրկին Տեր Հիսուսին անով ողջունեմ ձեզ բոլորդ եւ Աստծո փառք ուտանք, որ այս արիթը մեզի շնորհեց։ Եկեք մեր պաշտամունքը սկսենք Երանթուն ոգով երկելով 66-րդ երգը։ Երգի 66։ Ինչպես բարեկամ է Տերը միշտ մեզի գահամբեր է։ Գները մեր հանցանքները եւ մեր վիշտերն ալ գգրե։ Հոդնգայս մեր երկարաներու յետին գտնվող փոխադարձ ընթերցանությունը պիտի լաթիվ 13 անոնք որոնք կրնան ոտքի վրա 13 փոխադարձաբար պիտի գարտանք Ուստի Քրիստոսի վրայով առաջին սորվելիքները ցկելով գադարյալին քանք Արդ գաղաչեմ ցեզի եղբայրներ Աստուծո ողորմությունովը որ ցեր մարմինները ընձայեք գենթանի զոհմը Սուրբ Աստուծո հաճելի որ է ցեր փանավոր ճաշտոնը Ցեր անձերը Աստուծո ընձայեցեք, որպես թե մերելները ողջնցած եւ ցեր անդամները արդարության կորձիկներ Աստուծո։ Ինչպես ցեր անդամները անօրենության համար ընձայեցիք, բղծության եւ անօրենության ծառաները լալու Այնպես հիմա ցեր անդամները սրբության համար ընձայեցեք արդարության ծառաներ ըլլալու Միասնաբար եւ ոչ թե որչափ մենք Գողուսային հաբա անցերնին ալդվին առաջ դերոջը ու ետքը մեզի Աստուծո կամքովը
թող դերը օրհնե իր խոսքին ընթերցանությունը, եկեք մեր սրտերը պատրաստենք եւ Աստծո օրհնությունը խնդրենք այս պաշտամունքին վրա։ Բաշտելի Հայր փառք ունենք քեզի, որովհետեւ դու մեր մեջ ներկա ես, որովհետեւ դու մեզ սիրեցիր անհուն սիրով եւ մեր փրկության համար միածինդ աշխարհ գրգեցիր, մեր փրկիչը Տեր Հիսուսը եւ փառք ունենք Տեր այն բոլոր օրհնություններուն համար, շնորհներուն համար, որոնք կվայելենք, անոր համար երկյուղածությամբ կուքանք քո առջևդ, շնորհակալության հոգիով, քողունակ սիրտով, փառք ունենք մեր վայելած բազմաթիվ բարիքներուն օրհնություններուն համար։ Այո Տեր, շնորհակալ ենք, որ քեզի պես Դեր ունենք, թուն բարիած աղբյուրը եղող Աստված ես, եւ ամեն բարի դուր քեզ մեզի գդրվի։ Փառք ունենք Տեր, շնորհակալ ենք խոսքիդ համար, շնորհակալ ենք մանավանդ այն մեծ նվերին համար, Սուրբ Հոգվույն Մխիթարիչին համար, որ մեր սրտերում մեջ կփնագի եւ մեր այս ճամփորդության ընթացքին մեզի հետ կլա, մեզ գզորացնե, գարաչնորթե, գմխիթարե, գքաչալերե, նաեւ գտաստիարագե ու գբադրաստե մեզ քու երկրորդ քալստյանդ։ Այո Դեր, քու մեծափառության դարչև գխոնարինք այս պահվան մեջ եւ գխնդրենք, որ քու օրհնությունդ հանգչի մեր պաշտամունքին վրա։ Պատրաստես մեզ Դեր, մենք ալ պատրաստ ենք քու ցայնդ, քու խոսքդ լսելու։ Ուստի գխնդրենք, որ Սուրբ Հոգին կործե խոսքդ առնելով մեր ներսիտի մեջ եւ հոն դեղ գտնե եւ բդուղ փերե։ Այո Դեր, խոսքդ գենթանի է, խոսքդ որպես գենացած մեր հոգիներուն սնունդ է, նաեւ մեր շավիղներուն լույս, մեր ջամփուն ջրակ է։ Փառք ունենք Դեր, փառք ունենք, որ առանցին չենք այս աշխարհի մեջ եւ ոչ թե միայն հոս առանցին չենք, հապա մեր վերջնական վայրը հոս չէ, հապա Դեր մեզ հավիտենական կյանքի հույսով ներշնչած ես։ Փառք ունենք, որ ընդունեցիր քու զավակներդ եղանք եւ դու մեր Դերն ես, մեր փրկիչն ես, մեր թագավորն ես։ Ուստի Դեր, քեզի հետ կգալենք հոս եւ ամբողջ հավիտենականության մեջ քեզի հետ պիտլանք։ Փառք ունենք այս Մխիթարիչին համար եւ այս Սուրբ Հոգվույն ներկայության համար մեր սրտերում մեջ, որ մեր կյանքերը գջոխացնե, մեզ գուրախացնե եւ այսպես Տեր իրապես մենք երանելիներ ենք։ Շնորհակալ ենք Տեր, գխնդրենք սկիզբը մինչև վերջ այս պաշտամունքը թուն առաջնորդես։ Քո առջևդ կփերենք Տեր մեր բոլոր հիվանդները, որոնք անգողինի գծարային, բոլոր անոնք, որոնք ցավեր ունին, ֆիզիկապես, հոգեպես, քեզի գարոտ են Տեր, գաղութենք, որ բոլորին թուն այցելես, մխիթարես, միջամտես իրենց դժվարությունները լուծես Տեր։ Շնորհած քայդ առջև կփերենք բոլորնալ իրենց անուններով, ըլլահոս մեր երկրի մեջ եւ ըլլա անոնք, որոնք Տեր դարբեր երկիրներու մեջ կգտնվին եւ Տեր քու օգնությանդ կգարոդին։ Հիշե նաեւ մեր հայրենիքը Տեր, այցելես մեր ժողովրդին, մեր բոլոր ղեկավարների մաստությամբ օժտես, որբեսի անոնք շիդակ ընդրություններ կատարեն։ Խռովյալ երկիրներն ալ Տեր, քեզի կփերենք, որ դու քու խաղաղությամբ այցելես։ Հիսուսի անունով կխնդրենք, ամեն։ Հրամեցեք։ Պիտի շարունակենք մեր պաշտամունքը 558-րդ երգը երգելով, 558-ը այս երգին առաջին, երրորդ եւ չորրորդ տուները երգենք։
Փառք Տերոջ, որ առանցին չենք։ Մխիթարիչը մեզի հետ է, մեզ գարաչնորդ է, երանի թե թույլ տանք, որան մեզ առաջնորդ է։ Երբեմն գարկիլենք, ուզենք մենք մեզի առաջնորդել, այսինքն մեր անձերուն վստահելով, մեր խելքին վստահելով։ Եկեք 8-րդ երկնալ երկենք, երթիվ 8-ը, փրչիս պիտ պատմեմ, փորձությունս ամեն, այս երկինալ առաջին, երկրորդ և չորրորդ գուները։ Մեր վերջին երկը բիդլա թիվ 45, որ մետքը ժամանակը հայդարարություններում բիդի դանք և աբա մեր սիրոնը վերներում։ Թիվ 45, երանթունակյով բոլոր դուներնալ երկենք։
Իրապես մեր լավակույն բարեկամն է, այնպես որ կրնանք ամեն բան իրեն պատմել։ Աստուծո խոսքեն հատված մը պիտի գարտամ, որ կգտնվի Եփեսացիս 6-րդ գլուխի մեջ, 18-րդ համարն է, ուր առաքյալը գսե, ամեն աղոթքով ու խնդրվածքով ամեն ադեն աղոթք ըրեք հոգիով, ու այս բանին վրա հսկեցեք գադարյալ հարադեվությամբ ու աղաչանքով բոլոր սուրբերուն համար։ Մեր նյութը պիտի շարունակենք աղոթքի շուրջ խորհրդածություն անցյալ գիրագի սկսած էինք եւ աղոթքի մասին խոսեցանք եւ տեսանք թե այս նյութը կարեւոր է եւ խոսեցանք անցյալ գիրագի երկու գեդերու վրա։ Ինչ է աղոթելը եւ որու պետք է աղոթենք։ Ըստ երևույթին բարձ եւ անկարևոր նյութը երևի։ Այսինքն աղոթքի մասին այդքան լսելու գարիքը չունենք, որովհետեւ մենք արդեն փոքր եղած ադենից գաղոթենք, այնպես որ սորված ենք աղոթելը։ Այսօր այդ մեկտեղ հագարակ որ շատեր բարձ գարնեն, շատեր աղոթ կապար ուդին, սխալ ըմբռնումներ ուդին այս նյութին առնչությամբ։ Եվ մենք գիտենք, որ ամեն սխալ ըմբռնում, սխալ վարմունքի եւ թիրքորոշումի գարաչնորդ է մարդս։ Անորաբար լավ գլա որ աստվածային նյութերու առնչությամբ առողջ շիդակ գիտություն ունենանք։ Անցյալ գիրագի գարմը գեդեր հիշեցի, ըսելով թե ինչ չէ աղոթքը։ Գուհուսամ որ խորեցակ այս ուղությամբ, սակայն արագ հիշեմ։ Աղոթքը արդասանություն չէ, կարդասանես։ Սովորություն չէ։ Աղոթքը ըստիպողականություն չէ։ Մեկը ուրիշ մգաբարդատրե եւ տուն գաղոթես։ Գստիպե քեզի որ աղոթես։ Աղոթքը նաև միագողմանի խոսակցություն չէ։ Աղոթքը նաև դրդունչի կամ քանքադիմը արդայդությունը չէ։ Ով ասված ինչու այսպես ըրիր։ Ինչու եղավ այս եւ այլն։ Հաբա ինչ է աղոթքը։ Աղոթքը Աստծո հետ խոսակցություն է։ Մդերմիկ հաղորդակցություն է, մդերմիկ։ Սիրո քետնի վրա հայր որդի հարաբերություն է։ Որևէ հաղորդակցություն, խոսակցություն միագողմանի չլար։ Սակայն շատերու համար աղոթքը մեկ կողմե խոսիլն է։ Թիմացինին եւ թիմացինն ստիպված է մտիգնելու ինձի։ Այնպես որ ինչպես որ գարմը այր մարդիկ կան, որոնք միայն գխոսին եւ գիներ պետք է մտիգնեն, չսելու համար հագարակը այր մարդիկսի։ Միագողմանի խոսակցություն չէ։ Շատ մահավատացյալներ մեկ կողմ են գխոսին, այդ չէ։ Նաև ասենք թե աղոթելը կամ աղոթքը քողունակությամբ շնորհակալություն հայտնելով Աստծո հետ խոսիլ է։ Եվ այսօր անցնենք երրորդ գեդին։ Ինչպես աղոթել։ Պատասխանը առաքյալը գուդահոս որ գարտացինք 18-րդ համարի մեջ։ Ամեն աղոթքով ու խնդրվածքով ամենադեն աղոթ գրեք հոգիով։
Այսինքն ըստ հունարեն բնակիրին բացատրության երկու բան կհասկանանք։ Սուրբ հոգիով աղոթել, աղոթ գրեք Սուրբ հոգիով, այսինքն Սուրբ հոգիով առաջնորդված, երկրորդը միտքով աղոթ գրեք։ Գիտենք, որ միտքը հոգին գետրոնն է։ Այնպես որ երբ որ գաղոթենք, գահասկնա մեր միտքը ինչ որ գխոսի լեզուն գիմանա գահասկնա։ Ուրեմն թե Սուրբ հոգիով առաջնորդված, թե երբ գաղոթենք գիմանանք մեր ըսածին։ Եվ ոչ թե մարմնավոր ըսկացումներու աստեցության տակ օրորվելով, ալելույա եւ մեր անձերեն դուրս ելնելով այնպեսի խոսքեր ասել, որ ոչ լսողներ կհասկանան, ոչ ինք կհասկանա։ Հաբա միտքը մասնագից կդառնա։ Աղոթ կնեմ հոգիով եւ աղոթ կնեմ բդարությամբ, միտքը կհասկանա։ Չիտակցությամբ, աղոթքի ժամանակ մեր անձերեն դուրս չենք ելներ, ինչպես գնային գրաբաշները։ Գորոնթոսի մեջ գարկ մարդիկ նույնը սկսան անելու։ Իրենց անձերեն դուրս կելեին եւ Հիսուսը գնազովեին։ Եվ առաքյալը գսե գարելի չէ մեկ Աստծո հոգին ունենա եւ Հիսուսը նզովվե։ Ուրեմն աղոթ կնեմ թե Սուրբ հոգիով առաջնորդված եւ թե գիմանամ գահասկնամ իմ ըսածս։ Սուրբ հոգիով եղած աղոթքը Աստծո գամքին համաձայն աղոթքն է։ Երբ մենք գարաչնորդվենք Սուրբ հոգիով աղոթել, Աստծո գամքին համաձայն գաղոթենք։ Գհրաժարինք մեր եսը, մեր ցանկությունները քոհացնելու բանջներ ներկայացնելը։ Պողոս առաքյալ Գորոնթացված նամակի մեջ գսե Սուրբ հոգին ագնարգելով, վասնզի հոգին ամեն բան գքննե, Աստուծո խորհուրդ բաներն եւ Աստուծո բաները մեկը չգիտեր, բայց միայն Աստուծո հոգին։ Եվ մենք այս աշխարհի հոգին չարինք, հաբա այն հոգին, որ Աստծուց է, որբեսի մենք ճանչնանք այն բաները, որոնք Աստծուց դրվեցան մեզի։ Հետևաբար Սուրբ հոգին Աստծո գամքը գիտե, մեր մեջ խոսքեր գտնե, խնդրանքներ Աստծո գամքին համաձայն, որտեղ հոգին գիտե Աստծո բաները։ Ուրեմն պայմանավոր թույլ պիտի տանք եւ ոչ թե աղոթածադենից այնպես պիտի աղոթենք, որպես թե մեր շուրջիններուն լսելի դառնա, լավ շարադրված անսխալական շարադրություններով, բարերով, որպեսզի լսողներ լավ դպավորվին։ Մենք գաղոթենք, որպեսզի Աստված լսե եւ պատասխանե։ Ուրեմն Սուրբ հոգին գարաչնորդվին։ Մենք աղոթ կնենք ոչ թե մարդիկ լսելու համար, հաբա որպեսզի Աստված լսե։ Շատ անգամներ աղոթներ կլսեն, որ Աստուծո խելք կուտան։ Գամալ Աստուծո գիհիշեցնեն ինչ հրած է եւ ինչ պետք է անե։ Ուրիշներ աղոթքի ժամանակ ասորանոր խոսք կզարնեն։ Մորցեր են, որ Աստուծո հետ կխոսին։ Ուրեմն աղոթքը Սուրբ հոգիով եղած աղոթքը Աստուծո հետ, Աստծո գամքին համաձայն աղոթելը։ Դերը իրապես շնորհքն է, որ ասիգա մեր ամենօրյա փորձառությունը լա։ Սուրբ հոգիով առաջնորդությամբ աղոթենք, որպեսզի մեր աղոթները լսելի դառնան։ Դարձյալ աղոթք անել ակնկալությամբ։ Մեկը ասած է ակնկալե մեծ բաներ Աստծո, փորձե մեծ բաներ անել Աստծո համար։ Աղոթք առանց ակնկալության կնշանակե քողարկված անհավատություն։ Այդ կնշանակե։ Արդասանված աղոթներու մեջ ակնկալություն չկա։ Թութակի պես նույն խոսքերը կարդասանեն, կսեն, կգրտնեն, ակնկալություն չկա։
Սակայն հոգիով եղած քիդակցությամբ եղած աղոթքի մեջ ակնկալություն կա կսպասե մինչև որ առնե Հովանես ավետարանիչ իր նամակներու մեջ առաջին նամակին 5-րդ գլխի մեջ այսպես կսե 13-ին 15-ը պիտի գարտամ Այս բաները գրեցի ցեզի որպեսի գիտնաք թե հավիտենական կյանք ունիք դուք որ Աստուծո որդին անվանը գահավատակ եւ այն համարձակությունը զոր մենք անորքով ունենք այս է որ ինչ բան որ խնդրելու լանք իր գամքին համեմատ գլսե մեզի եւ եթե գիտնանք թե մեզի գլսե ինչ որ խնդրելու լանք ուրեմն գիտնանք թե գարնենք խնդրանքնից զոր գխնդրենք իր մե մի քանի անգամ գիտնալ բարը գարտացինք գիտենք մանավանդ առաջի մասը գիտենք որ մենք հավիտենական կյանք ունենք ինչ հիանալի է քրիստոնեությունը գիտակցության վրա հիմնված է մենք գիտենք երբ գաղութենք գիտենք որ Աստված գլսե եւ եթե իր գամքին համաձայն է գագնգալենք պիտի պատասխանե սակայն այս գիտակցությունը ունենալու համար մարդը պետք է Աստծո հոգին ունենա այլապես թութակի նման պիտի արդասանե իր սորված աղոթները դարձյալ ինչպես աղոթել համարձակությունով եւ հավատքով աղոթքը գհիմնավորվի գետրոնանա Աստծո խոստումներուն վրա Բողոս արաքյալ Եփեսացվոս թուղթի մեջ կսե որով մենգալ համարձակություն ու մոդենալու արդոնություն ունենք վստահությամբ իրեն հավատալով նման խոսքը գարտանք նաև Եբրայեցվոց թուղթի մեջ 4:16 ուստի ալ համարձակությունով մոդենանք շնորհած կայ աթորին արչև որբեսի ողորմություն ընդունենք ու շնորհ գտնենք պետք եղածադեն մեզի օգնելու համարձակությունով մոդենալ Ինչ գեղեցիկ համարձակությունով Այս մոդենալը երբ որ գսե համարձակությունով մոդենալ ինչ կհասկնանք Աստուծո ինչպես կմոդենանք ինչու պիտի մոդենանք խոնարհությունն էլ եւ բայ խոսիլ աղոթել է աղոթքի գագնարգե անոր մոդենալ աղոթել կնշանակե համարձակությունով կմոդենանք ինչ հիման վրա համարձակությունով գաղոթեն պատասխանը Հիսուսի արյունով որ նոր ջամփամը բացավ եթե համարի շարունակությունը գարտանք Եբրայեցվոս թուղթի մեջ անոր մոդենալու համարձակությունով Քրիստոսի արյունով անոր արժանիքով կմոդենանք աղոթել գա Բոլոր գրոնքի պատկանողներն ալ գաղոթեն բոլորը անխդիր գաղոթեն աղոթքը որուն հիմքը օրենքն է մարդը գիտե ադի լսած է սորված է եւ գսե Աստված մեզի ստեղծեց եւ օրենք դրած է որ պետք է երթանք շարունակ ճաշտենք եւ աղոթենք եւ եթե չերթանք անորքով գարձեք Աստված ձեր մորուն ցերկը կավազան աթորի վրա նստած Աստված մնա չեմ գիտեր մարդիկ երբ գաղոթեն իրենց երևակայության մեջ ինչ կա արդյոք այդպես մեկը գա հիմա ես գերտամ ասակ մեկը ըլլալու է Աստված ասանք այնպես որ գերտամ գաղոթեն ինչ որ պետք է գարդասանեն որովհետեւ Աստված չչղայնանա եւ ինձ չբաճե մարդոց մտքերու մեջ դարբեր գրոնքներու մեջ իսլամությունը այդ տասագարքին կպատկանե ադորաբար 5 անգամ գաղոթեն որտեղ չեն ուզեր իրենց Աստվածը փարգացնեն բայց աղոթ կա նաև որուն հիմքը շնորհքն է օրենքի հիման վրա աղոթողը այն ըմբռնում ունի ինչ որ քիչ առաջսի Աստված ինձ ստեղծած է չեմ ճաշտարզայն միայն գիտեմ որ գփարգանա գբաճե
չիղեր երբ որ խանգարվի աշխարհը դակն ու վրա գնե այնպես որ պետք է երթամ ես իրեն աղոթեմ բայց շնորհքի հիման վրա աղոթողը գիտե որ Աստված իր հայրն է մեծ դարբերություն կա ապա հայր գսե ով հայր գսե Հիսուս երբ աղոթել սորվեցուց երբ գսե աղոթեք ինչպես կսկսենք հայր մեր հայրն է ինչպես որդի հայր կամ զավակներ ծնողքին հետ ինչպես կհարաբերին հայր գսեն գաղոթեն եւ այսպես է շնորհքի հիման վրա աղոթքը քանզի գսե թուք ծառայության հոգին չարիք գրգին մախտնալու հաբա որդեքության հոգին արիք որ անով գգանչեք ապա հայր չեմ գրնար հասկանալ այսալ դգարություն սեբեցեք որ գարմը աղոթաժողովներու կամ հաղորդության պաշտամունքի ընթացքին բոյը մեգուն չեմ ուզեր վիրավորել նպատակ չունիմ չեն աղոթեր գամչնամ ինչու գամչնաս հայրդ է թու գաղոթես որ շուրջիներդ լսեն ես գիտես աղոթածադես չեմ կի դեսակ մը գսկամ ինչու գսկաս քնա հորդ զավակը անոնք որոնք զավակներ մեծուցած են երբ որ հայրը դեսնե ինչպես գերտա անոր գխոսի թրացին չի գրգեր եթե փամ պետք ունի կացեք բաբայիս փամ ասեք ես գամչնամ երթալու ինչու այս ըմբռնումը գա ինչս էլ է գամչնամ հորդ հետ կխոսիս դունիս մեջ գաղոթեմ շատ համարցակ օքեյ հավաքական աղոթքի մեջ ալ Աստուծո հետ կխոսենք ոչ թե իրարու լավ շարատրված աղոթներ լսելի դարձնելու համար այնպես որ կքաչալերեմ որ այս դժվարությունը ծեր հորը դանիք երբ դունի մեջ գաղոթեք առանցին հոն ըսեք ով դեր ես չեմ գրնար ամփոխի մեջ աղոթել ինչու համար եւ դերը պետք եղածը պիտի ասե այնպես որ համարցակությունով գմոտենանք օրենքի հիման վրա աղոթողը գարելի չէ հավատք եւ համարցակություն ունենա Աստված մեծ է գնան ասել դարբեր գրոնքներ Աստված հզոր է մեծ է ստեղծիչ է եւ այլն բայց երբեք չպետք է խոսիլ Աստուծո մեծության մասին որ հայտնվեցավ իր շնորհքով Աստուծո մեծությունը իր շնորհքի մեջ կտեսնենք ինչպես աղոթելի են ուրեմն ակնկալությամբ նաև աղոթելու ենք հարադեվությամբ 18-րդ համարի մեջ որ գարտացիկ ամեն աղոթքով ու խնդրվածքով ամեն ադեն աղոթ գրեք հոգիով ու այս բանի վրա ասկեցեք գադարյալ հարադեվությամբ ու աղաչանքով Աստված կուզե սիրելիներ որ մենք մեր հաղորդակցությունը շարունակ անոր հետ խոսակցությունը միշտ լա հարադեվ օրենը լա ոչ թե միայն դոնական օրերում կամ հadouk ժամը հadouk վայրը այնպես որ հադա հարադեվ օրեն եւ ասիկա մեծ բադիվ է քիչ բան չի ասի մարդը Աստուծո հետ պիտի խոսի ովև է ադեն այնպես որ խոսենք Եփեսացված թուղթի մեջ 18-րդ համարը որ գարտացինք նախորդ համարներու մեջ ըսպարազինության մասին գխոսի հոն կնկարագրե հավատացյալին թշնամին եւ գարտ մթելատրություններ գնե ավելի ճիշտ բադվերներ գուտա որբեսի զինվինք հագարագորտին թեմ բادرազմինք հոգեվոր բادرազմինք ասե այսօր համար ծեր վրա արեք Աստծո սպարազինությունը որբեսի կարող լակ չարության օրը թեմ տնել ու ամեն բանը լմնցնել եւ հաստատուն գայնել եւ յետ կգսե աղոթել սպարազինության վերջին մասին մեջ հարադեվության աղոթելը գբատվիր է ինչու համար աղոթքը
վերջավորության գհիշե, որտև կարևոր չէ, ոչ, անորամար չէ։ Արաքյալը ասել գուզե, նույնիսկ սպարազինվիկ ալ, եթե չաղոթեք, բիդի չգարենակ հաղթել հագարագործին։ Հարադև աղոտքը մեզ սպարազինված բիդի բահե, անոր համար գսե 18-րդ համարը։ Ամեն աղոտքով ու խնդրվածքով, ամեն ադեղը աղոտ կրեք հոգիով, սպարազինվել են ետքը։ Առանց աղոտքի գարելի է սպարազինությունը մեր վրա են հանել։ Աղոտքը անոր համար վերջավորության գսե և հարադևել։ Հոգիներու թշնամին արթուն է երբեք չի կնանար, երբեք։ Առանց թաթարի գաշխատի և գծրակրե։ Ինչպես պիտի հաղթենք, վերջին գետ մնալ հիշենք, երբ աղոթելու ենք։ Քի ծպած է, Աստուծո հետ խոսելու, օգտվողը, օրհնվողը թուն պիտի շատ մտժվարություններ է զերծ պիտի մնաս, երբ գաղոթես շարունակ։ Սխալ որոշումներ պիտի չառնես, շիդակ ընտրություններ պիտի կատարես, երբ անոր առաջնորդությունը կխնդրես, որտև ան ներկան և աբական գիտե։ Մենք միջև թիմացը կտեսնենք, չենք գիտեր ետք ինչ պիտի, բայց անոր առաջնորդությունը երբ կխնդրենք, մեզ գարաչնորդ է գսե հիմա ոչ, հիմա ասկայլը միներ, աստկորձը միներ, անոր համար շարունակ հորդ հետ խոսե, քիծը պաց է, ուրեմն սպարազինվել և շարունակ աղոթել, կարևոր է աղոթքը մեր բոլորին համար, ուրեմն ասված գխոսի երբեք չստիբեր, մեզի գինա որոշել, այս 40 օրվա բակի մեջ աղոտքի շուրջ լսեցինք, ինչ է մեր թիրքը, պիտի հարադևենք, պիտի աղոթենք, թե ոչ պիտի շարունակենք, որպես արդասանություն և այդպես ալ շարունակել, երանի թե արդուն ընլանք, ամփոփելով արակմը հիշեմ, ուրեմն աղոտքը արդասանություն չէ, միագողմանի խոսակցություն չէ, դրդունչ ներկայացնել չէ, երանի ասկի հետո չի դրդնչենք, մեր աղոտներով Աստուծո խելք չի տանք, ոչ ալ քանքադինք, նաև որու համար որու պիտաղոթենք, արաքյալը գսե ամեն բանի մեջ, գսե բանի համար հոգ միանեք, հաբա ամեն բանի մեջ աղոտքով ու աղաչանքով ծեր խնդրվածքը որու հայտնի ըլլա Աստուծո պիտի հայտնենք, մարդոց մեհուշ չի գա, այնպես որ Աստուծո հայտնի, դարձյալ ինչու պիտաղոթենք, որովհետև ճշմարտությունը կառաջնորդե մեզի և ցևոմը գստիպե որ աղոթենք, ասված երբ կհասկանանք, թե ով է, երբ կճանչնանք անոր անուն սերը, անոր գադարած կործը, որքան մեզ սիրեց, Տեր Հիսուսը աշխարհ գրգեց մեր հոգիներուն փրկության համար, մեզ գործնե ամեն օր, նյութապես, ֆիզիկապես, հոգեպես, և մեզ գսիրե, հագարակ մեր թերություններուն, դգարություններուն, մեր ստեղծիչն է, մեր հայրն է, այս բոլորը մեզ գստիպեն անոր երթալ և շնորհակալություն հայտնել, ոչ թե Աստված գստիպե, և եթե չերտանք գբատ չէ, հաբա ճշմարտության գիտակցությունը մեզ Աստուծո կառաջնորդ է և գծնդրացրենք երկյուղածությամբ շնորհակալ ենք գսենք, երևակայ մեկը իր ցերքը երկար է քեզի վերցնի, thank you չես ասել, շնորհակալություն չես հայտնել, այդքան աբերախտ, մարդը այդքան աբերախտ է, դժբախտաբար, Աստուծո փարիքները գարնե, շնորհակալություն բչի հայտնել, այնպես որ ճշմարտության գիտակցությունը մեզ գստիպե երկնավոր հոր երթալու և փառք տալու շնորհակալություն հայտնելու,
Նաև աղոթել ողևյադեն, աղոթել համարձակությունով, համարձակությամբ։ Համարձակությունը ոչ թե հբարդությամբ հանդգնություն ունենալ ասպես համարձակ Աստված կարծես մեր ծառան է Հիսուսի անունով ոչ հուրարեն բնակիրը Փարիսիան գսե Փարիսիան կնշանակե մեր միտքը հայտնելու համարձակությունը մենք Աստծո կմոտենանք համարձակությամբ այսինքն մեր միտքը կհայտնենք մեր փափակը կհայտնենք այն համարձակությունը ինչու որտեղ մեր հայրն է ինչպես մենք չենք ամճտար մեր հորը մորը երթալու այդպես ուրեմն համարձակությունը հբարդությամբ հանդգնությամբ ասպես քորոզությամբ Աստծո երթալ չէ որպես Աստված մեզ պետք ունի գիտես եկանք մեր բարտը գադարեցինք բարտականությունը ըրի եկեղեցի կացի աղոթեցի վերջացավ քոհացիր ոչ երկյուղածությամբ մեր միտքը գայտնենք, մեր սերը գայտնենք և մեր խնդրանքները անոր կներկայացնենք և կանցնենք, այս է համարձակությունը, նաև հավատքով, ակնկալությամբ և հարատևությամբ կաղոթենք, թող Աստված այս ճշմարտությունները մեր սրտերում մեջ թրոշվի, մեծ բադիվ է, մեծ շնորհք է, ասկի ավելի մեծ շնորհք չի կրնարըլլալ, որ մարդը Աստծո կա և խոսի հետը ողևյադեն որ չափ կորգուզես երբեք պիտի չցե հոգնեցա այլևս գլուխս ցավծուցիր չես կորչունիմ քեզ ո պիտի սպաղիմ երբեք անգսիրեք ես թերություններով դգարություններով կորցած մեղքերով գսիրեք ես անոր կնա քո հայրը դե ուրեմն այսպես մենք աղոթող հավատացյալներ լանք իբարս երրորդության ամեն Տերը ցեզ արադաբես օշնե եւ իր շնորհքի մեջ բահե վերջավորությամբ պիտի երգենք 22-րդ երգը քեղեցիկ երգ մնե 22 Եկեք այս երգը ոտքի վրա երգենք եւ աղոթքով պիտի փակենք 22 ոտքի վրա անոնք որոնք կրնան
Բաշտելի հայր, որքան փառք ունենք, որ մեր Տեր Հիսուսին միջոցով մեր հայրը եղար։ Քեզի կմոտենանք ոչ թե մեր արժանիքով, Հաբաքումյաձի որդվույթ մեր սիրելի փրկին Տեր Հիսուսի արժանիքով եւ անոր անունով։ Այո Տեր, փառք ունենք այս մեծ բադիվին համար։ Գրնանք ովևէ ադեն, որևէ դեղ մեր ցայները քեզի բարձրացնել։ Օգնե Տեր, որ առողջ գիտություն ունենանք եւ լավ ճանչնանք քեզ։ Այո Տեր, դու մեզ գսիրես, գողորմիս, գկտաս, նաեւ սուրբ եւ արդար ես։ Ուղիղ սիրտով քո առջևդ քալենք եւ մեր նպատակը լա քո կամքդ կատարել։ Այս ճշմարտությունները մեր սրտերու մեջ դեղ գտնեն եւ բդուղ բերեն քո փառքիդ համար։ Հիսուսի անունով ամեն։